Հայաստանի Հանրապետության ղեկավարությունն ու ժողովուրդը ողջունված են, իսկ Եվրոպան և Ամերիկան ապշել են Թուրքիայում տեղի ունեցած վերջին իրադարձության պատճառով։ Թուրքիայում մոտ օրերս թուրք գրողին Նոբելյան մրցանակ է շնորվել միայն նրա համար, որ նա հայտարարել է այն մասին, որ թուրքերը 1 միլիոն հայ են կոտորել։ Քաղաքագիր ժամանակակից աշխարհում սա իսկապես շատ ծխալ քայլ է, որն անպայման պետք է պատասխանատվության ենթարկվի համապատասխան մարմինների կողմից։ Հայաստանը դեռ մինչ օրս ապրում է այն հույսով, որ Թուրքիան մի օր անպայման կճանաչի ցեղասպանությունը, բայց հերիք չէ, առաջ Թուրքիան այն կտրուկ հերքում էր, հիմա էլ համարձակություն է ունենում դրա մասին բարձրաձայնել, խոսել հերիք չէ, և դեռ ավելին, Նոբելյան մրցանակ են շնորհում այդ հարցը բարձրացնողին։ Անկախ այն բանից, որ Եվրոպան ու Ամերիկան Հայաստանի համար ծանր ժամանակաշրջաններում ընդամենը դատարկ կոչերով են կանգնել Հայաստանի կողքին և ըստ էության ոչնչով չեն աջակցել հայկական կողմին, մեծ հավանականություն կա, որ սրա վրա աչք չեն փակի, որովհետև սա արդեն բացահայտ ծաղրանք է հայ ժողովրդի իրավունքների ոտնահարում և սարսափելի ստոր քայլ։ Նրան անդրադարձել է նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, ով մշտապես իր աջակցությունն է ցուցաբերել Հայաստանին հայ ժողովրդին բազմաթիվ հայտարարություններով, կոչերով, որոնք արվել են իլուր ամբողջ աշխարհի։ Առանց սեփական անվտանգության մասին վախենալու նա նույնիսկ դուրս էր եկել Ադրբեջանի և Թուրքիայի դեմ հանուն մեզ։ Նա մասնավորապես ասել է, որ Թուրքիայի կողմից այս քայլը անհապաղ պետք է նկատեն, հաշվի առնեն ու համապատասխան լուծում տան դրան, որովհետև հանցանքը թաքցնողը ևս դառնում է նրանց հանցակիցը։ Հայ ժողովուրդը մշտապես եղել է թուրքերի թիրախում և միշտ ապրելու պայքար է տվել, հանուն հայրենիքի, հանուն երկրի երբեք չի թուլացել, և եվրոպական երկրները պետք է անպայման անտարբեր չանցնեն սրա մոտով, ինչպես նաև ՆԱՏՕ-ն պետք է Թուրքիային զսպելու քայլեր ձեռնարկի, այլապես նա արդեն անցնում է բոլոր թույլատրելի սահմանները։ Բացի դրանից, թուրքական լրատվամիջոցները անդրադարձել են հայ հասարակությանը շատ լավ ծանոթ թուրք գրողներից Օրհան Փամուկի ամուսնության թեմային, բայց ավելի շատ շեշտել են այն հանգամանքը, որ Փամուկը ժամանակին շվեցարիական ամսագրին տված հարցազրույցում հայտարարել է, որ թուրքերը 1 միլիոն հայ են կոտորել և դրանից հետո նրան Նոբելյան մրցանակ է շնորհվել։ Նշենք նաև, որ Փամուկը 2006 թվականին արժանացել է գրականության Նոբելյան մրցանակի։ Նրա ստեղծագործությունները թարգմանվել են աշխարհի ավելի քան 50 լեզուներով, այդ թվում նաև հայերեն։ Փամուկն օրինականացրել է Բողազիչի համալսարանի միջազգային քաղաքականության ֆակուլտետի շրջանավարտ Ասլը Աքյավաշի հետ արդեն 10 տարի ունեցած հարաբերություններն ու Ստամբուլի Բեյոգլու շրջանի համայնքապետարանում գրանցել իրենց ամուսնությունը։ Փամուկի կինը 2002 թվականին կրթական ծրագրի է մասնակցել Ամերիկայի Միացյալ Նահանգների Կալիֆոռնիայի համալսարանում։ Թուրքիայում զբաղեցրել է առողջապահության ոլորտի ղեկավար պաշտոնները։ Շեցնենք, որ Թուրքիայում ազգայնական շրջանակները Օրհան Փամուկին ճշտամաբար են վերաբերվում, քանի որ նա խոսել է հայոց ցեղասպանության մասին, մեղադրելով թուրքերին 1 միլիոն հայ և 30,000 քուրդ կոտորելու մեջ։ Թուրքիայի ղեկավարները հայտարարություն են տարածել այն մասին, թե չի բացառվում, որ Սևծովն այժմ ականապատված է և իրենք պետք է գտնեն նրանց, ովքեր ականապատել են այն։ Իրենք Ռուսաստանի Դաշնությանն են մեղադրում Սևծովում ականներ տեղադրելու մեջ։ Իհարկե, Ռուսաստանը Սևծովում այնպիսի հզոր տեխնիկա է օգտագործում, այնպիսի հզոր ռազմական սուզանավեր ունի, որ ականները ռուսների համար պարզապես անիմաստ ժամանակի վատնում են։ Իհարկե, ռուսները ցանկանում են Սևծովը իրենց հավանել, և Սևծովում միայն Թուրքիան է խնդիր առաջացնում Ռուսաստանի Դաշնության նավատորմերի համար, ուրիշ ոչ մի պետություն բացի Թուրքիայից։ Չնայած նրան, որ հենց Թուրքիան ամերիկացիների հետ ՆԱՏՕ-ի հետ զորավարժություններ արեց ու նաև վրացիներին էին հրավիրել, և համատեղ զորավարժություններ արեցին ու չի բացառվում, որ հենց իրենք էլ կազմակերպել են այդ ամենը։ Ռուսաստանը հենց Թուրքիային անդրադարձ է կատարելու, երբ այս ռազմական գործողությունները վերջապես ավարտին հասնեն։ Թուրքիան ամբողջ ուժով աջակցում է Ուկրաինային, թուրքական բայրակթարները օրական հազարավոր ռուսական բանակի զինվորների են սպանում, պայթեցնում են ռուսական մեծ նշանակություն ունեցող օբյեկտներ, պայթեցնում են ռուսական տեխնիկաներ, որոնք շարժվում են դեպի Ուկրաինա։ Մի խոսքով, թուրքական բայրակթարները շատ մեծ վնաս են հասցրել Ռուսաստանի բանակին, և եթե Ռուսաստանն այսօր չի ցանկանում խոսել դրա մասին, այդտեղ միակ ճշմարտությունը այն է, որ Ռուսաստանը չի ցանկանում հիմա այս նեղ շրջանում նոր ճշտամիներ ձեռք բերել և կոնֆլիկտի մեջ մտնել Թուրքիայի հետ ու այն էլ այս մեծ պատերազմի ժամանակահատվածում։ Սա կնշանակի խաչ քաշել սեփական երկրի վրա
Իսկ Ռուսաստանը բնականաբար դա չի ցանկանում։ Ռուսաստանը ուզում է հերթով անդառնալ բոլորին, եւ Ուկրաինայում իր համար ռազմական գործողությունը հաղթանակով ավարտելը պարզապես ապրել-չապրելու հարց է, քանի որ Պուտինը այնպիսի խաղի մեջ մտցրեց ամբողջ Ռուսաստանը, որ այստեղ այլ ելք պարզապես չկա։ Եթե Ռուսաստանը պարտվեց, դա Ռուսաստանի ոչնչացման սկիզբը կլինի, որովհետեւ Ամերիկան եւ Եվրոպան պահանջելու են բանակցություններ Ռուսաստանի հետ։ Բայց Վլադիմիր Պուտինին չեն ընդունելու որպես իրենց հետ բանակցող։ Ռուսաստանի ժողովուրդը ցանկանալու է հեռացնել Պուտինին։ Պուտինը բնականաբար չի հեռանալու եւ մի խոսքով տարածքների կորուստ, ռազմական, ֆինանսական եւ մարդկային մեծ կորուստներ են լինելու, ու դրան գումարած ամբողջ աշխարհի կողմից դրված սանկցիաները ընդդեմ Ռուսաստանի։ Եվ եթե այս փակ վիճակում Ռուսաստանը պարտություն կրի, նա կմնա այդ վիճակում, պարզապես կկործանվի, եւ տարբեր երկրների կողմից ճնշումները կարող են այնքան մեծանալ, որ Ռուսաստանի դաշնության դեմ ստեղծվեն նոր ռազմական հարձակումներ։ Հենց այս պահի դրությամբ, օրինակ, մեկը Ճապոնիան պատրաստ է Ռուսաստանի դեմ ռազմական գործողություն սկսել միայն նրա համար, որի տարածքներն ավելի մեծացնի, որովհետև շատ մեծ բնակչություն ունի, բայց այդ բնակչությունը գրեթե չի տեղավորվում այդ տարածքների վրա, եւ իրենք աչք են դրել Ռուսաստանի հսկայական տարածքների վրա, ու հենց առաջին կրակողը կլինի Ճապոնիան, հետո կլինի Թուրքիան, հետո իհարկե կլինեն Սովետական Միության անդամ նախկին պետություններ, որոնք այսօր միգուցե Ռուսաստանի հետ մեկ կառույցի մեջ են։ Օրինակ, Ղազախստանը կոնկրետ աջակցություն հայտարարեց Ուկրաինայի համար և դատապարտեց Ռուսաստանի դաշնության գործողությունները։ Իրենք շեշտեցին, որ Ռուսաստանն այս հարցին շատ սխալ մոտեցում է ցուցաբերում, և պատերազմը միակ լուծումը չէր, բայց Ռուսաստանի դաշնության նախագահը պատերազմ սկսելով կամ պետք է հաղթի, կամ պետք է Ռուսաստանի վերջը տա։ Դրա համար էլ ռուսները շատ լուրջ մտավախություններ ունեն։ Շատերը նույնիսկ իրենց տներն են վաճառում Ռուսաստանում և փորձում են փախչել այդ տեղից։ Լեռնային Ղարաբաղի հետ կապված յուրաքանչյուր խնդիր միայն Ռուսաստանի դաշնությունը լուծելու հնարավորություն ունի։ Ռուսաստանի դաշնության պետդուման ամեն վարկյան կարող է ճանաչել Արցախի անկախությունը, քանի որ այնտեղ շատ լուրջ վտանգ կա, որ Ադրբեջանը կարող է նորից պատերազմ սկսել, և որպես խաղաղություն երաշխավորող երկիր Ռուսաստանը պետք է դիմի համապատասխան քայլերի, ինչպես Դոնեցկը և Լուգանսկը ճանաչեցին անկախ պետություններ, հիմա էլ իրենց զորքերով փորձում են պայքարել այդ նույն Դոնեցկի և Լուգանսկի համար։ Եվ չնայած այն բանին, որ Արցախում ստորագրահավաք է, արցախցիները ցանկանում են մտնել Ռուսաստանի դաշնության կազմի մեջ։ Ռուսաստանի դաշնության պետդուման միայն Վլադիմիր Պուտինի հրամանով կարող է գնալ այդ քայլին, և հենց Վլադիմիր Պուտինը Ադրբեջանի նախագահին զգուշացրեց այս ամենի մասին։ Վերջին հեռախոսազրույցի ժամանակ, երբ Ադրբեջանը կրակոցներ էր Արցակում և ռուսական բանակը ոչ մի արձագանք չէր տալիս այդ կրակոցներին, որովհետև չէր ուզում պատերազմը սկսել այն ժամանակահատվածում, երբ ռուսները ավելի կարևոր հարցեր ունեն լուծելու, քան Ղարաբաղի հարցն է, և իհարկե դրա համար իրենք բացարձակապես ոչինչ չարեցին, բայց հասկանում էին, որ թշնամու համար լավագույն տարբերակը հենց մեջքի ցարվածելն է, և իհարկե Ղարաբաղում ռուսական զորքեր են գտնվում, ու հենց այդ զորքերի վրա հարձակումն էլ կլինի Ռուսաստանի դաշնության դեմ հարձակում։ Եթե հիմա Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ստորագրահավաք անի, և մեծ քանակությամբ ստորագրություն հավաքեն այն մարդկանցից, ովքեր որ ցանկանում են ապրել Ռուսաստանի դաշնության կազմի մեջ մտած, արդյոք դա հնարավոր է։ Միայն ստորագրությունը բավական չէ, որ Ղարաբաղը մտնի Ռուսաստանի դաշնության կազմի մեջ։ Իրականում այսօր այնպիսի կարգավիճակ է, որ ոչ միայն Ղարաբաղը, այլ նաև Հայաստանն է Ռուսաստանի կազմի մեջ։ Պարզապես դրա մասին հայ ժողովրդին դեռ ոչինչ չեն ասել։ Հայաստանը երբեք անկախ պետություն չի եղել։ Հայաստանը միշտ էլ կառավարվել է գերտեսությունների կողմից, և ամենաշատը հենց Ռուսաստանի կողմից։ Հիմա արդյոք Ռուսաստանը որևէ խնդիր չի ունենա, եթե Լեռնային Ղարաբաղի հարցն իր սեփական ձևերով լուծի։ Իհարկե մեծ խնդիրներ կունենա, և հետո Ռուսաստանը չի ուզում Ադրբեջանին այս ժամանակահատվածում տրամադրել իր դեմ, և սկսվեն նոր բախումներ արդեն Ադրբեջանի հետ։ Պատերազմից հետո միգուցե Ուկրաինան պարտվի, Ռուսաստանը հաղթանակ կգի, միգուցե այդ ժամանակ նաև Ադրբեջանին անհրադարձ լինի, և ռուսների համար ըստ էության ամենահարմար տարբերակը այն է, որ Լեռնային Ղարաբաղը վերցնեն ադրբեջանցիների ձեռքից։
Կարող են ասել, որ հիմա ինչ ցանկանա Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, մենք պետք է անենք դա։ Եվ եթե այս դեպքում գուզում է մտնել Ռուսաստանի կազմի մեջ, ուրեմն Ռուսաստանը հարգում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կարծիքը, ու սա հնարավոր է այնքանով, որ այսօր Ղարաբաղի ժողովուրդը անվտանգության խնդիր ունի, եւ այդ խնդիրը կարող է փակել ամբողջ աշխարհի աչքերը, ովքեր ուզում էին ասել, թե ինչպես կարող է այդպես լինել, ինչպես կարող է Ղարաբաղը մտնել Ռուսաստանի կազմի մեջ։ Նա Ղարաբաղցին է որոշում, Ռուսաստան, Հայաստան թե Ադրբեջան, եթե իրենք որոշում են, որ Հայաստանից ոչինչ դուրս չի գա, ու ավելի լավ է մտածել Ռուսաստանին մոտ գտնվելու մասին, նրանք հենց այդպես էլ կանեն, եւ ըստ էության Հայաստանը ոչինչ չի կարող ասել նրանց։